Բարեկամներ, եթերում նոր դարն է։ Մենք բազմիցս շեշտել ենք, որ կա մի ասպարես, կա մի ոլորտ, կա մի բնագավառ, որտեղ մեր ժողովուրդը լավագույնս ցուցադրել է իր ազգային կարելիությունները, եւ դա սպորտային աշխարհն է։ Անկամ այս դժվար պայմանների մեջ մեր մարզաշխարհի ներկայացուցիչները շարունակում են հիացնել մեզ իրենց հաղթանակներով։ Իտալիա, Ֆրանսիա, Արգենտինա, Գերմանիա, Ռուսաստան, ամենուր տեսնում ենք բարձրացված հայկական դրոշը, որովհետև մեր մարզաշխարհի ներկայացուցիչները իսկապես պատվով մարդիկ են ու արժանավոր ձևով պաշտպանում են մեր պատիվը ազգային։ Ահա ինչու նոր դարը միշտ պիտի անդրադառնա սպորտային խնդիրներին, հայկական մարզաշխարհի խնդիրներին, ահա ինչու իմ հյուրը այսօր Նարեկ Վարազդատյանն է, Միկա ակումբի սպորտային տնօրեն։ Ողջունում եմ ձեզ եւ հատկապես այն բանի համար, սիրելի Նարեկ, որ ձեր սաները այսօր ներկա են։ Դավիթը և Սարգիսը։ Ուրախ եք, որ ներկա եք տաղավարում, խոսելու ենք սպորտի մասին։ Այո։ Շատ ապրեք դուք։ Բայց թույլ տվեք առաջին հարցը ուղղեմ ձեր մարզիչին։ Ինչպես ստեղծվեց Միկան, մի փոքր պատմեք պատմությունը այդ ակումբի։ Բարև ձեզ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հենց մեզ ձեր հաղորդմանը հրավիրելու համար։ Ակումբը ունի տարիների պատմություն, ակումբի հիմնադիրն է եղել Միքայել Բաղդասարովը, որից հետո 2017 թվականին արդեն ոչ թե գործում է ֆուտբոլային ակումբ Միկան, այլ արդեն սպորտային ակումբ Միկան է, որի նախագահ ներկայումս Ստեփան Գևորգյանն է։ Մենք փորձում ենք ամենքերպ աջակցել Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը, ունենք մանկապատանեկան թիմեր, որոնցից 9-ը մասնակցում են Հայաստանի առաջնությանը, որից բացի ունենք նաև շատ այլ մանկապատանեկան թիմեր, որոնք գալու են փոխարինելու, օգնելու, ավելացնելու առաջնությանը մասնակից թիմերի կազմը։ Փորձում ենք հնարավորինս ջանքու եռանդ չխնայել Հայաստանի պատանեկան հավաքականներին ֆուտբոլիստներ մատակարարելու գործում, եւ Միկա սպորտային ակումբի հիմնական նպատակը աճեցնել ֆուտբոլիստներ Հայաստանի պատանեկան հավաքականներին օգուտ տալու համար։ Դուք շատ կարևոր գործ եք անում, որովհետև ես տեսնում եմ, ինքս ֆուտբոլասեր եմ, ժամանակին զբաղվել եմ ու շատ եմ սիրում ֆուտբոլը, երեխեքի չափ, երեւի ձեր չափ սիրում եմ ես ֆուտբոլը, որովհետև արտակար գեղեցիկ է այդ խաղը, շատ կարևոր է։ Հրավիրված ֆուտբոլիստներ շատ ենք տեսնում, բայց ես կուզեմ, որ մեր ազգային հավաքականում շատ լինեն սպորտսմեններ, ֆուտբոլիստներ, ովքեր հենց դաստիարակվել են հայկական ֆուտբոլի ավանդույթներն են կրում, եւ այնպես չի, որ պիտի հիանանք միայն համաշխարհային ֆուտբոլով։ Իմ իդեալը օրինակ Արարատն է Երևանի, ես հիշում եմ, երբ ձեր տարիքին էի, խենթանում էի մեր Արարատի խաղի համար, նրա հաղթանակները հետևում են մեկը մյուսին, հիշում եմ, ինչ գոլեր էին խփում մեր ֆուտբոլիստները բոլոր 11 խաղացողներին անուն առ անուն գիտեինք եւ անուն առ անուն սիրում էինք։ Ահա այդպիսի ժամանակներ եղել են, դուք փաստորեն ուզում եք վերականգնել այդ ավանդույթները, այսինքն աճեցնել ֆուտբոլիստին այստեղ հայկական հողի վրա։ Ինչ կարգով եք ընդունում երեխաներին։ Դուք շատ հրաշալի մեջբերում արեցիք, որ ոչ թե պետք է լեգիոներներ բերել, այլ պետք է մեր ունեցածի վրա զարգացնել, ուժեղացնել երեխաներին, որոնք կարողանան օգուտ տալ պատանեկան հավաքականների, ինչու նաև ոչ ազգային թիմին։ Հենց այդ քաղաքականությունն է որդեգրել Միկա սպորտային ակումբը, եւ մենք ոչ թե հրավիրում ենք լեգիոներներ, օրինակ առաջին խմբի առաջնությանը խաղալու համար, այլ մենք նախապատմությունը տալիս ենք մեր իսկ ակումբում հանդես եկած պատանի ֆուտբոլիստերին, ովքեր պատրաստ են տվյալ պային օգուտ տալու թիմում։ Մենք լեգիոներներ չունենք բացարձակապես, ոչ ոքի չենք հրավիրում դրսից, եւ ինչպես արդեն նշեցի, մեր նպատակը ազգային հավաքականները ուժեղացնելն է, այսինքն աճեցնել ֆուտբոլիստներ անուն Հայաստանի ֆուտբոլի զարգացման։ Ինչ կարգով է կատարվում ընդունելությունը։ Երեխան դիմում է Միկա սպորտային ակումբ, մոտենում է, մարզիչները դիտարկում են երեխայի հնարավորությունները, որի համաձայն արդեն կայացնում ենք որոշում, մեր բոլոր որոշումները կոլեգիալ են, քննարկվում է ակումբի նախագահի եւ ներկայումս մարզիչների հետ, որից հետո արդեն որոշում ենք կայացնում երեխային կարող ենք ընդունել մեր շարքերը թե ոչ։ Դիմեմ իմ պատանի ընկերներին, շատ ուրախ եմ, որ դեք ներկա եք այստեղ ու մենք պիտի խոսենք ձեր սիրած մարզաձևի մասին, ֆուտբոլի մասին։ Շատ եք սիրում ֆուտբոլը։ Այո։ Եվ ինչու եկաք հենց Միկա։ Ինչու՞ ատա դուր եկել Միկան։ Ես շատ եմ սիրում ֆուտբոլը,
չգիտեմ, գնդակին տշելը, ամեն ինչը ֆուտբոլի մեջ։ Ես եկել եմ ինքը, որովհետև որ ես գնացել եմ ուրիշ ֆուտբոլի, այնտեղ ինձ դասերի ժամանակը այնտեղ չէի կարողանում հասնել, որտեղ դասից անընդհատ խանգարում էր, որ դասից անընդհատ պետք է հայլնեմ մի ժամ հետո, դրա համար ես եկա Միկա։ Շատ լավ, իսկ պարապմունքները հետաքրքիր են անցնում, դուք հաճույքով եք գնում պարապմունքների, ինչ եք անում պարապմունքների ժամանակ, պատմեք։ Մենք վազում ենք, գնդակին կարում, վարում ենք կատարում։ Զանազան վարժություններ են կատարում։ Ու ամենավերջում միշտ ֆուտբոլ են խաղում, իսկ եթե չի մնում, չեն խաղում։ Ում հետ եք ֆուտբոլ խաղում։ Մեր թմերի տենց ժիլետներով եւ առանց ժիլետների տենց հագնում ենք ու տենց թմերի ենք բաժանվում ու խաղում ենք ֆուտբոլ։ Դուք ինձ այնքան ոչևորեցիք, որ ես առաջարկում եմ, որ համահայկական գրողների միջան ֆուտբոլային թիմը մի անգամ ընկերական խաղ անցկացնի ձեզ հետ, բայց պայմանով, 4 հաշիվ պիտի չլինի, այսինքն դուք պիտի գրողներին չհաղթեք, ասենք 10-0 հաշվով, կարելի ասենք 6-4, և կոպիտ խաղեր հնարքներ չգործածեք, կոպտություն չեք անում, թե անում եք խաղի ժամ։ Որ իրանք մեզի պատկատներ են անում, մենք է իրանց ենք, անում, որ են ուս անգամ չանեն։ Այսինքն ֆուտբոլիստը պիտի նաև ուժեղ լինի, այո՞, դիմացքում պիտի լինի, այսինքն դուք պիտի կարողանա դիմանալ նաև, ֆուտբոլ նաև պայքար է, այո՞, շատ ապրեք։ Եվ մի հարցի էլ անդրադառնանք, շախմատը ինչ է տալիս երեխաներին։ Շատ հրաշալի հարց եք տալիս, պարոն Ապնյան, ուրեմն գրագետ ֆուտբոլիստը շատ ավելի լավ ֆուտբոլ կխաղա, քան այն ֆուտբոլիստը, ով մտավոր կրթվածություն չունենա, այսինքն շախմատը օգնում է մի քանի քայլ առաջ հաշվարկել, շախմատը օգնում է ճիշտ որոշումներ կայացնել, պայտակ չընկճվել և տալիս է այն ամենը, ինչը ֆուտբոլիստի համար ֆուտբոլի դաշտում շատ օգտակար է։ Գիտեք, հենց այս պահին եմ մտածել, նախապես չէի պատկերացնում, բայց ձեր խոսքից հետո հասկացա, չէ՞ որ շախմատային խաղն էլ, դա յուրօրինակ մի ֆուտբոլային խաղ է, իր կոմբինացիաներով, չէ՞։ Ֆուտբոլը կարելի ասել պատերազմի խաղադաշտում, շախմատը պատերազմի 64 վանդակների վրա, այսինքն մենք փորձում ենք երեխաներին սովորեցնել ճիշտ մարտնչել, մարտնչել իհարկե ճակերտների մեջ, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվել, ճիշտ ժամանակին շախմատում արդեն մատ հայտարարել մրցակցի արքային, իսկ խաղադաշտում գոլ խփել մրցակցի դարպասին։ Եվ գուցե, նարեկ, գուցե հենց դա էլ պակասում է այսօր մեր ֆուտբոլին, որովհետև իսկապես պիտի յուրաքանչյուր ֆուտբոլիստ զգա իրեն նաև իբրև շախմատի դաշտում պայքարող զինվոր։ Այո, միանշանակ կողմ եմ, որովհետև եթե նայենք միջազգային եվրոպական ֆուտբոլների փորձին, գերխոշոր ակումբները ֆուտբոլիստների շրջանում անցկացնում են շախմատի դասընթացներ, նրանք շախմատ են խաղում, հենց այդ փորձն էլ ես փորձում եմ փոխանցել իմ սաներին, որը հուսով եմ կտա իր պտուղները։ Ես հիացած եմ ձեզնով և կուզեմ երեխաներին լսել, երեխերի ջան, ինչ խորհուրդ կտաք ձեր հասակակիցներին, ովքեր սպորտով չեն զբաղվում, ես ուզում եմ, որ բոլորը սպորտով զբաղվեն, ինչ խորհուրդ կտաք երեխաներին, ինչ սպորտաձևով զբաղվեն։ Իրանք կարան գնան թենիսով զբաղվեն, կամ բասկետբոլով զբաղվեն։ Բայց ամենալավը շախմատն է, որովհետև շախմատը ավելի շատ խելքը ու գրագիտությունը սովորացնում երեխաներին, քան թե ասենք թենիսը կամ չգիտեմ բասկետբոլը։ Շատ կարևոր բան ասացիր, այո, շախմատը իսկապես օգնում է այդ հարցերում, եւ դուք հաճույքով պարապում եք, մի հարց ունեմ ձեզ, ասենք պարապեցիք 1 տարի, 2 տարի, որքան են պարապում ձեզ մոտ։ Ինձ մոտ այս թիմը կոնկրետ երեխաների մարզվում է արդեն 2 ամիս, եւ մենք պատրաստում ենք երեխաներին գալիք տարվա Հայաստանի առաջնությանը։ Ինչ եք դառնալու վերջում, որն է ձեր նպատակ, ասենք պարապեցիք 1 տարի, 2 տարի, 5 տարի պարապեցիք, ինչ եք դառնալու, նպատակ ունեք։ Ես դառնամ իմ տրեների պես ֆուտբոլի տրեներ եմ դառնալու։ Մեր նպատակն ավելի շատ այն է, որ
ուրիշները Հայաստանի խաղացած, ովքեր մեզնից վատ են խաղում, նախ մեզնից օրինակ բերեն, որ լավ խաղան, որ Հայաստանն էլ մի քիչ զարգանա ֆուտբոլի մեջ։ Եվ մի բան եմ ուզում շեշտել, դիտեք, սպորտը շատ ազգային արժեք է, շատ ազգային, երբ որ միջազգային խաղեր են լինում, այնտեղ բարձրացվում է հաղթող ժողովրդի, հաղթող պետության դրոշը, այսինքն թվում է, թե սպորտ է, բայց իրականում էությունը շատ ազգային է, ահա ինչու ես շատ-շատ ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որ այդ կարևոր գործով եք զբաղված, և կուզեմ, որ մեր հեռուստատողների շրջանում շատ-շատ էր ոգևորվեն ձեզնով, և գան Միկա, պարապեն ձեզ հետ, և ես կգամ ձեր խաղերը կլուսաբանեմ, կարելի է։ Այո։ Իսկ մենամարտի հրավերը ուժի մեջ է, մեր հավաքականը ձեզ հետ խաղալու է, պայմանով, որ դուք մեզ չոր հաշվով չհաղթեք, այսինքն ներողամիտ պիտի լինեք ոչ պրոֆեսիոնալների նկատմամբ։ Սիրով կհյուրընկալենք ձեզ մեզ։ Շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, երի բարեկամներ, մեզ մոտ հյուր եկած պատանի ֆուտբոլիստները և շախմատիստները ավելին են, ահա ինչու մեր հաղորդման այս հատվածը ավարտելով, մենք շուտով կաղավար կհրավիրենք մեր մյուս հյուրերին, ովքեր նույնպես ներկայացնում են Միկա սպորտային ակումբը, համեցեք։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, մենք նոր հյուրեր ունենք, և նարեք պիտի խնդրեմ մեր նոր հյուրերին ներկայացնեք, ովքեր են և ինչ մարզադաշտում, ինչ դեր են կատարում իրենք։ Իսկ ձախ նստած է Արամը, մեր դարպասապահն է, ով չնայած շատ կարճ ժամանակահատվածում, կարելի ասել շատ լավ մարզավիճակ է արդեն ձեռք բերել, և թիմում առաջատարներից մեկն է։ Արամի կողքին նստած է Էրիկը, ով վասկով կարելի ասել առաջին տեղն է, ամենաարագն է այս պահի իդրությամբ մեր թիմում և ամենաշատ գոլերի հեղինակն է։ Այսինքն հարցակվող է։ Այո, կենտրոնական հարցակվողն է Էրիկը, իսկ Արամը դարպասապահ։ Դարպասապահ, իսկ արդեն իրենց համարները ունեն, թե համար չունեն։ Այո, իրենց մեջքին արդեն կան համարները, եթե ցանկանում եք, կարող ենք խնդրել, Էրիկ ջան, պատտվիր։ Համարը Երևա, համարն է և երեխայի ազգանունը։ Միսկարյան, Էրիկ Միսկարյան, իսկ 10-րդ համարը, շատ լավ է, շատ լավ է։ Բոլորը ունեն իրենց վերնաշապիկի ետևի մասում նշված համարները և ազգանունները։ Շատ լավ, հիմա դիմեմ ձեզ, սիրելի պատանի բարեկամներ, դուք այդքան շատ սիրում եք ֆուտբոլը, որ եկել եք Միկա պարապելու։ Այո։ Ապրեք, և ի՞նչն է ձեզ դուր գալիս այդ խաղի մեջ։ Ուզում եք ես ասեմ, ինչու եմ սիրել։ Ես ինքս շատ եմ սիրել ֆուտբոլ։ Ես սիրում եմ, որովհետև վազում ենք, ես սիրում եմ, որովհետև շատ գեղեցիկ կարելի է գոլեր խփել, գոլեր խփելու բազմաթիվ տարբերակներ կան, ճիշտ է։ Ու ես միշտ երազում եմ շատ գեղեցիկ գոլ խփել, նաև շատ սիրում եմ դարպասապահի աշխատանքը, որովհետև դա շատ ռոմանտիկ վիճակ է, դարպասապահի վիճակ, դու պիտի պաշտպանես քո դարպասը, ինչպես քո հայրենիքը։ Դուք ինչու եք եկել Միկա, ի՞նչն եք սիրում ֆուտբոլում։ Ֆուտբոլը սիրում եմ նրա համար, որ ես պետք է շատ պարապեմ, որպեսզի դառնամ հայտնի դարպասապահ։ Շատ լավ, նպատակ կա։ Էրիկ, դու։ Ես պետք է այնքան պարապեմ, որպեսզի խաբելու պահը շատ լավ անեմ։ Ահա, այսինքն դու նաև գիտես հնարքներ հակառակորդի խաղացողին շրջանցելու հնարքներին տիրապետում ես, քո կարծիքով քանի հնարք կա, հարցակվողը քանի հնար չի պիտի տիրապետի։ Եվ մարզիչն է սովորեցնում դրանք։ Իսկ միանգամից ես կարողանում անել, թե դրա համար տևական աշխատանք է պահանջվում։ Մեկ-մեկ եմ անում։ Պիտի խնդրեմ, որ մարզիչը պատասխանի այդ հարցին, դժվար է աշխատել պատանիների հետ, որտեղ իրենք շատ փորձառուչ են և ամեն ինչ զրոյից եք սկսում, այդպես է։ Ամեն ինչ է սկսում ենք զրոյից, եթե վերցնենք մանկապատանեկան թիմի հետ աշխատելը կամ պրոֆեսիոնալ թիմի հետ աշխատելը, իհարկե ցանկացած թիմում աշխատելն ունի իր դժվարությունները, բայց շատ ավելի դժվար է մանկապատանեկան թիմերի հետ աշխատելը, հատկապես 2016 թվականի ծնված երեխաների հետ, որովհետև այդ թվականի ծնված երեխաները դեռ փոքր են, ընդամենը 7 տարեկան, պետք է լինել ոչ միայն լավ մարզիչ, այլ պետք է լինել նաև լավ հոգեբան, որևէ դեպքում չպետք է թույլ տալ, որ երեխան կոտրվի, լինում են և պարտություններ, այս տարիքի երեխաները կարող են շատ ծանր տանել պարտությունները, կարող են հիասթափվել, բայց ինչպես ասում եմ Փառք Աստծո,
մենք կարողանում ենք ամեն ինչը համադրել եւ փոխկապակցված աշխատանքի շնորհիվ ֆուտբոլ, շախմատ, հոկեբանություն ամեն ինչ շատ լավ է ընթանում թիմում եւ ինչպես արդեն նշեցի իմ խոսքում, մենք նախապատրաստում ենք այս թիմը եկող տարվա Հայաստանի պատանեկան առաջնությանը, տեսնենք ինչպես կստացվի։ Ես ձեր հաղթանակներին սպասում եմ։ Դուք պիտի շատ լավ աշխատեք, որ կարողանաք հաղթանակներ բերել, առհասարակ հայ մարդուն ինչն ես ասում, ամեն ինչ շատ հաղթանակը։ Մեր պապերը մեզ ժառանգել են դա, որովհետև ես գրականության մարդ եմ, ես գրականագետ եմ, ու հայ գրականությունը աշխարհի լավագույն գրականություններից մեկն է։ Շատ-շատ քիչ գրական արժեքներ կան, որ կարող են հայկական գրականության հետ համապատվել։ Օրինակ, մեկ օրինակ բերեմ, Գրիգոր Նարեկացի լսել եք անշուշտ։ Նարեկացին Հռոմի Պապի կողմից ճանաչվեց տիեզերական վարդապետ։ Այսինքն համաշխարային ուսուցիչ, վարդապետ նշանակում է ուսուցիչ։ Մեր Նարեկացին աշխարհի ուսուցիչ է ճանաչվել իր իմաստնությամբ, իր խոհականությամբ, իր մեծ հավատքով։ Ահա թե ինչու ես պիտի խնդրեմ ձեզ ճանադիր աշխատեք ու միշտ ձգտեք հաղթանակի, որովհետև հայի ճակատագիրը հաղթանակն է։ Մենք պարտության սովոր չենք։ Մեկ օրինակ բերեմ, հայերն ու թուրքերը հայտնի են իբրև հակառակորդ կամ թշնամի ազգեր, մի քանի անգամ ենք մենք բաց դաշտում պատերազմել իրար դեմ, բոլոր այդ ճակատամարտում հայերը հաղթել են, օրինակ Սարդարապատը, բաց դաշտ է, մենք հաղթել ենք, որովհետև երես-երեսի կռվել ենք, այս սա է, բայց մի հարցեր կա, ֆուտբոլը ասում են կոլեկտիվ խաղ է, ո՞նց եք կարողանում ստեղծել կոլեկտիվ, որ երեխաները հարգել, հասկանան իրար, եթե չհասկանան, խաղը չի ստացի, ո՞նց եք կարողանում դա անել։ Եթե համեմատենք ֆուտբոլը շախմատի հետ, այո, շախմատը անհատական խաղ է, ֆուտբոլը կոլեկտիվ խաղ է, բայց ջանքերի նվիրվածության շնորհիվ կարելի է ստեղծել կուր ամուր կոլեկտիվ, որը կարծում եմ մեզ մոտ ստացվել է եւ բոլոր երեխաները իրար հետ եւ ընկերներ են եւ եղբայրներ են, նրանք արդեն հասկանում են, որ սա մի մեծ ընտանիք է, որը հետագայում պետք է շատ հաղթանակներ գրանցի, ոչ միայն ի նպաստ Միկա սպորտային ակումբի, այլև ի նպաստ հայոց ֆուտբոլի։ Մեր հաղորդաշարը, նոր դարը, անընդհատ քարոզում է միաբանություն։ Բոլոր կազմակերպությունները պիտի միանան, բոլոր հայերը պիտի միանան, բայց ինչպես անենք, որ դառնանք բարեկամներ։ Դուք ձեր փորձից կարող եք ասել, ինչպես ձեռք բերել ընկերներ։ Չէ՞ որ մենք շատ տարբեր ենք, ճիշտ է։ Մենք շատ տարբեր ենք իրայից, բայց հենց թեկուս այն բանը, որ մենք նույն ազգության ներկայացուցիչն ենք, տեսեք, մենք նույն ցեղի ներկայացուցիչներն ենք, Սարդեր բավարար է, չէ՞, որ մենք իրար հարգենք։ Հայ ես, հարցնում ես անծանոթ մարդուն, ու երբ ասում է, այո, հայ եմ, քո հոգին լցվում է անսահման ջերմությամբ այդ անձի նկատմամբ, այնպես որ գնահատեք սա, մեր սփյուռքահայերը երազում են այս վիճակը, որ հայ տեսնեն, մենք էստեղ հայ ենք տեսում, եկեք գնահատենք այդ բանը, ես անսահման ուրախ եմ, որ իմ դիմաց նստած են 3 հայեր, ես ձեզ շատ սիրում եմ, գիտեք ինչու, որովհետև դուք հայ եք, այս գաղափարը տարածեք երեխաների մեջ և ուզում եմ մի քանի խոսքով ներկայացնեք ձեր մարսչին, պատկերացրեք ինքը ներկայացի, ընկեր Վարազդատյանը ներկայացի, ինչպես է, ինչ է նա ձեզ սովորեցնում, գոհ եք չէ իր աշխատանքից, ինչ է ձեզ սովորեցնում մարզիչը։ Նա սովորեցնում է մեզ ինչպես խաբել անցնել հակառակ թմի կողքով։ Ահա, նա մեզ սովորեցնում է, թե ոնց պետք է գնդակը ճիշտ վարել։ Ճիշտ վարել, նա ձեզ սովորեցնում է նաև փոխանցումներ տալ, ճիշտ փոխանցումներ կատարել եւ ճիշտ հարվածներ։ Ահա, շատ գովեստի խոսքեր ասացիք մարսչի հասցեին, հիմա ուզում եմ ձեզ լսել, Նարեկ, ինչ կարծիք ունեք ձեր սաների մասին։ Ես էլ մի քիչ կարմրեցի, ճիշտ ասած, սաներս բոլորին շատ սիրում եմ, բոլորը իմ հարազատ երեխաների պես են արդեն դարձել, չնայած ընդամենը 2 ամիս է, որ ճանաչում եմ, բայց այն միջավայրը, որ տիրում է թիմում, կարող եմ ասել, որ գերազանց միջավայրը։ Կապչունի մենք ընկերական հանդիպումներ ենք անցկացնում, կհաղթենք, կպարտվենք, միևնույն է, նույն ընտանիքն ենք, բոլորս բոլորիս սիրում ենք, մեր սխալների շնորհիվ իհարկե վերլուծում ենք պարտված խաղերը, ավելի են կատարելագործվում, որպեսզի կարողանանք 100 պատշաճի հանդես գալ, ինչպես արդեն նշեցի, եկող տարի պատրաստում ենք մասնակցել Հայաստանի պատանեկան առաջնությանը,
Եվ ցանկանանք, որպիսի ելույթները մեր առավել հաջող լինեն։ Ինչ վերաբերում է երեխաների մարզավիճակին, բոլորն էլ կարծում եմ իրենց ուժերի ներածին չափով նվիրվում են մարզումներին, հենց դա է ամենաոգևորիչը մարզիչի համար, տեսնել նվիրվածություն, կարգապահություն, եթե նվիրվածություն եւ կարգապահություն կարողացավ մարզիչը ստեղծել թիմում, այդ թիմը շատ առաջ կգնա։ Եթե այդ երկուսից որևէ մեկն էլ բացակայեց, ընդունենք մեխանիզմ, որը աշխատում է երկու կետով, հա, այդ կետերից մեկը որ չեղավ, թիմում կլինեն շատ խնդիրներ, բայց ընդհանրապես այս կարճ ժամանակահատվածում կարողացել ենք երեխաների մեջ սերմանել սերը իրար հանդեպ, ընկերասիրությունը, նվիրվածությունը, կարգապահությունը եւ ամեն ինչ շատ լավ ընթանում է։ Ինչ շատ հետաքրքրեց ձեր մի միտքը, դուք ասացիք խաղեր եք վերլուծում։ Ձեր խաղերն եք վերլուծում։ Այո, մեր խաղերը, երբ որ մենք ընկերական հանդիպումներ ենք ունենում, հանդիպումից հետո անպայման հավաքվում ենք երեխաներով, որպեսզի վերլուծենք, որպեսզի հասկանանք մեր թույլ կողմերը, ուժեղ կողմերը, թույլ կողմերը վերլուծելուց հետո այդ թույլ կողմերին արդեն տալիս ենք համապատասխան գնահատական, որտեղ սխալվեց կոնկրետ երեխան, երեխան պետք էր փոխանցում կատարել դեպի խաղընկերը, պետք էր փոխանցում կատարել դեպի պաշտպանը օրինակ, թե պետք էր այդ ընթացքում հարվածեր, որը չի ստացվել երեխայի մոտ։ Կատարվում է բացատրական աշխատանք մարզչական թիմի կողմից, որից հետո առավել քիչ են դառնում սխալները, կարելի ասել։ Փորձի փոխանակման կարգով ասեմ հետևյալը, ես էլ աշխատում եմ երիտասարդ գրողների հետ եւ շատ մեծ հաջողություններ կան ու բացատրեմ գաղտնիքը, մեզ մոտ ինչից է գալիս, որովհետեւ երիտասարդները շատ արագ իրենց վարպետության ոլորտում հաջողություններ են արձանագրում։ Ես երիտասարդ գրողների առջև դնում եմ դասականների փորձը։ Եթե դուք մեր երեխաների, մեր պատանի ֆուտբոլիստների, շախմատիստների առջև դնեք մեր անվանի սպորտսմենների, ֆուտբոլիստների, շախմատիստների փորձը, կարծում եմ, որ իրենք կունենան օրինակ, որին ձգտեն, որին հասնեն, այդպիսի փորձեր արել եք, որ իրենց պատմեք անվանի հայ ֆուտբոլիստների մասին։ Այո, պատմել ենք ֆուտբոլիստների մասին, ոչ միայն պատմել ենք, այլ երեխաների հետ մենք մշտապես այցելում ենք մարզադաշտ, վերջին անգամ ներկա գտնվեցինք Հայաստան-Վրաստան FIFA Futsal 2024 թվականի էլիտ ռաունդի առաջնության խաղին, որտեղ Հայաստանը հաղթեց 3-1 հաշվով։ Դա շատ օգտակար է, քանի որ երեխաները նայելով կոնկրետ խաղը, կոնկրետ ֆուտբոլիստերին, նրանք ձգտելու են հասնել նմանատիպ որակների։ Շատ մեծ արդյունավետություն է այցելել մարզադաշտ եւ դիտել հանդիպումները։ Բոլորին խորհուրդ կտամ, թե իմ կոլեգաներին, թե մեր պատանի ֆուտբոլիստերին։ Ես հիացած եմ ձեզնով, ձեր կատարած աշխատանքով, մաղթում եմ մեծ հաջողություններ, մեր հաղորդաշարը միշտ ձեզ կաջակցի բոլոր հարցերում։ Վերջին իմ առաջարկը հետևյալն է, նոր տարի է, մեր ժողովուրդը սիրում է նոր տարին նշել երկար օրեր, ինչ ենք մաղթում մեր ժողովրդին նոր տարվա համար, նոր տարին ինչպիսի կուզեք լինի, սկսենք ձեզնից նայեք, հետո երեխաները կշարունակեն։ Ես կցանկանամ, որ նոր տարում միայն ավելանանք, երբեք չպակասենք, կցանկանամ, որ մեր սահմաններում միշտ լինեն խաղաղություն, կցանկանամ, որ հայ զինվորը միշտ հաղթանակած վերադառնա իր տուն, կուզենամ լինի հաղթանակների եւ հաջողությունների տարի, կուզենամ հայոց երկրագույնը բարձր պահող ցանկացած մարզիկ, ցանկացած սպորտսմեն միշտ հաղթանակներով վերադառնա, կուզենամ, որ բոլորս լավ ապրենք, կուզենամ բարգավաճենք եւ թող միայն ուրախ տարի լինի մեզ համար։ Շնորհակալություն, լսում ենք Արամին, նոր տարվա մաղթանք։ Ես ցանկանում եմ, որ 2024 թվականին չլինի պատերազմ եւ մենք ապրենք խաղաղ եւ հզոր Հայաստանում։ Ապրես եւ Էրիկը ինչի ասում, հարցակվող Էրիկը, 10-րդ համարը ինչ է մաղթում իր ժողովրդին։ Ուզում եմ, որ ոչ ոք չմահանա նոր տարուն եւ միշտ խաղաղ երկնքի տակ ապրենք։ Ահա, ծերի բարեկամներ, մենք ներկայացրինք մի շատ համերաշխ սպորտային կոլեկտիվ, մարզիչը եւ նրա պատանի սաները համակված են մեկ գաղափարով եւ այդ գաղափարը հաջողություններ հասնել իրենց մարզաձևում։ Մենք այսուհետև եւս ծերի բարեկամներ ուշադրություն կդարձնենք մարզաշխարհի խնդիրներին, որովհետեւ դա շատ կարեւոր ենք համարում։ Իսկ ձեզ սիրելի հյուրեր, մաղթում եմ հաջողություններ նոր տարում եւ թող կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Սրանով ավարտում ենք սիրելի բարեկամներ, սեսիոն միշտ նոր հանդիպում։